Իմ ամբողջ ներածական խոսքը դա ըստ էության արձագանք է հենց այդ հռչակագրին։ Դրվացներ, թե բան չի կատարվում մեր շուրջ, ուղղակի այսօր պետական հանցագործություն։ Այդ հռչակագիրը խոսում է հենց դրա մասին, որ լուրջ աշխարհակրթական պրոցեսները մեկնարկել հարավային Կովկասում։ Ոչ մեր օգտին։ Գիտեք, ռուսերը մի բան մի նախադասություն կա, ասենց կատակով ասում են դրկա դուբլիկ։ Եթե այսպես զարգանում, մենք այդ մենք դա ենք անում։ Այդ հռչակագիրը ֆիքսում է Թուրքիայի պատճած դեր տարածաշրջանում և ֆիքսում է այդ ըստ էության դաշնակցային ռազմաքաղաքական դաշնակցության ձևավորման փաստը։ Եվ դրան հակադարձելը միայն հնարավոր այն ճապարով, որ ես լսեցի նախագահի մեջ, առաջի ճանապարհով։ Կրկնեմ, երկրորդ դա ընդունել անխուսափելիություն այդ սպանալիքի և ենթարկվել այս իշխանություն չնկատելով այդ հանգամանքը, իմ տպավորությամբ ենթարկվում այդ սպանալիքին։ Համար այդ սպանալիքը անհաղթահարելի։ Եվ այդպես միշտ եմ մտածել, ու այդ մի պահ, այսպես ասենք, իշխանության գալուց հետո խոցել են որոշ չափով, այսպես թողարկել այդ մտածումը, բայց ըստ էության, եթե մենք նայենք այս քաղաքական թիմի կենսագրությունը և իրենց, այսպես, նախկինում իրենց արտահայտած մտքերը, ապա ամբողջությամբ տեղավորվում է այդ երկրորդ կոնցեպտի մեջ, սա պաստառ է։